Կասեք, քանի համայնքում է դաշնակցությունը, ինչ որոշում է կայացվել թիմ ընտրություններին մասնակցելու վերաբերյալ։ Նա ունեմ հասեմ հետևյալը, դաշնակցությունը առաջիկա թիմ ընտրություններում Շիրակի մարզում դերևան ինքնակառավարման համալիրի ընտրություններին մենք առաջադրելու ենք թվով 11 համայնքերում որպես տեխնազուներ, որից մեկը անկուսակցական է, մենք սադարելու ենք։ Իսկ մասնավորապես ասեմ, Գյումրիում 3 կայացավ դերի կառույցի ներկայացական ժողով, որը միաձայն որոշման փոխանցել է մեզ մարզային կոմիտեին։ Որպես Գյումրու քաղաքապետի տեխնազու մենք առաջադրելու ենք Հովսեփ Սիմոնյանի տեխնազությունը։ Իսկ եւ այդ որոշումը կայացվել է միաձայն, հաշվի առնելով ընկերոջ փորձառությունը, վարած պաշտոնները, նրա մտավորունակությունը եւ ասեմ մյուսը բոլոր համայնքներում, որտեղ մենք ունենք և գործող և նոր առաջադրվող տեխնազուներ, կարող են թվարկել, Ախուրյանում մենք առաջադրելու ենք համայնքապետի գործող համայնքապետ Հարձուն Իգիցյանի տեխնազությունը և Կրաշենում էլի գործող Ժիրայր Իսկանդարյանի տեխնազությունը, Կամոյում նոր առաջադրվելու է Սամվել Դրմեյան, ուրեմն Մեղրաշադում Վարան Սաղաթելյան գործող, Աղուրիկում Նար Խարիբջանյան գործող, Հավշուտում գործող Սուրեն Սարգսյան, Հարտաշենում գործող Գրիշա Կալստյան, Գուսանակյուղում գործող Վասակ Ազարյան, Հայկասարում գործող Հրաչ Պարսեղյան, Գետապում նոր առաջադրվող Լևոն Գևորգյան և Սարատակյուղում անկուսակցական Ջանիբեկ Թորոսյան, որը նոր ասեցի մեր համակինը, մենք սադարելու ենք նրա տեխնազությունը։ Ըստ էության, դաշնակցությունը երկու համայնքում է նոր տեխնացուներ առաջադրում համայնքապետի։ Այո։ Ինչու, այսպես ասած, որոշումը թիվը ավելացնելու դաշնակցական համայնքապետերի, ռեալ այդ համայնքներում հնարավորություն եք տեսնում, թե ոնց, ինչով են պայմանը։ Բոլոր համայնքերում, որտեղ մենք առաջադրել ենք, միանշանակ տեսնում ենք ռեալ շանս, որտեղ մենք կարող ենք ինչ-որ հաջողությունների հասնել։ Իսկ թե ինչ վերաբերում է, ինչու երկու համայնքերում ենք նոր առաջադրում, դա որոշում է տեղի կառույցները, իրենք իրենց գործունեության շրջանավերում որոշում են, որտեղ կարող են ավելի շատ ինչ-որ հաջողությունների հասնել։ Եվ ասեմ, որ դաշնակցությունը շատ մեծ ու լուրջ մասնակցություն, շատ ավելի ընդլայնված մասնակցություն դիունենա այս անգամ դիմ ընտրություններում մեր տարածաշրջանում։ Ոչ, նախորդին պասիվ չի եղել, այսինքն նախորդին մենք տեղական, այսինքն մասնավորապես ասեմ Գյումրիի մասով, ուրեմն տեղում մենք ավելի շատ այսպես փորձեցինք ինչ-որ եզրեր գտնել, այսինքն խաղակի ավելի շատ այսպես զարգացման համար, բայց ի վերջո տեսանք, որ չկա այդ տենդենցիա, այսինքն հավականու տեխնազուներ առաջադրեցինք, ինչ-որ, բայց այս անգամ ավելի շատ վճռական որոշեցինք, որպեսզի Գյումրու քաղաքապետի տեխնազու առաջադրելով մենք ավելի շատ կարող ենք քաղաքի հոգսերը և քաղաքի խնդիրները լուծել։ Ասեք, բոլոր համայնքներում ռեալ հնարավորությունը տեսնում եք, Գյումրիում ինչքանով է ռեալ գնահատում հնարավորությունները, մի շատ է խոսվում բազմաթիվ տեխնացումների մասին ու գիտեմ այս ֆոնի վրա դուք բազմիցս միշտ նշում եք, որ ավելի շատ փողի, չգիտեմ, նման կարգով են ընտրվում և քաղաքապետ և խորհրդարանական ընտրություններին ու խոսում եք մասին, այս ֆոնի վրա ինչպիսին է ձեր տեխնացուի և դաշնակցության շանսերը։ Ուրեմն ասեմ, որ այս ամեն ինչը, որը վերաբերվում է տեխնազուի առաջադրումը, ես ասեմ, որ մենք չենք ուզում քննարկել, մենք անգամ չենք ուզում մեր ուշադրության կենտրոնում հրավիրել, մյուս քաղաքական ուժերը ինչ տեխնազու են առաջադրում, նրանք ունեն իրենց քաղաքական որոշումը, ունեն իրենց առաջադրվող տեխնազուն, բայց քանի որ այսօր մենք առաջադրում ենք տեխնազու, մենք փորձելու ենք ելեն կրկնում մեր, այսինքն այսպես տեխնազու առաջադրվող տեխնազուի ունակությունները, այսինքն պոտենցիալը գաղապարապես և նրա այսպես ինքը մասնագիտությամբ ասեմ ֆինանսի տնտեսագետ է, եւ այդ ամեն ինչը հաշվի առնելով մենք փորձելու ենք ամեն ինչ անել, այսինքն չենք տնում ուղղակի օրեն տնելու համար, այսինքն փորձելու ենք մեր ծրագրային դրույթները, մեր գործառույթները, այսինքն կստեղծվի նախընտրական շտաբ ավելի շատպես ընդլայնված ժողովրդի հետ, լրագրողների հետ, ավելի այսպես ընդլայնված կլինի աշխատանքը և ելեն բնում փորձելու ենք ամեն ինչ անել հաղթահարելու։ Ինչ կարծիքի եք, թիմ ընտրություններում
Չգիտեմ, կոնկրետ Գյումրի քաղաքի, քանի որ ավելի շատ հետաքրքրություն ու ուշադրությունը փևերված է հենց Գյումրի քաղաքի վրա, ասում են արդեն տաբրոներ կան, ասում են քաղաքական, այսպես ասած, որոշում է կայացված Գյումրին հանձնել ՊՀԿ-ին։ Այդ թեկում մի տեսակ, չգիտեմ, դաշնակցության մասնակցություն է տվյալ պարագայում, ինչպես եք դուք գտնում, արդյոք կարողանաք այդ քաղաքական, այսպես ասած, մեծ բարիերը հաղթահարել։ Ուրեմն քաղաքական մեծ բարիերը ասած հասկացում ենք, այսօր եթե վերաբերվում է տաբրոյի, մենք չենք ընդունում։ Իսկ մեզ մոտ էլ անհասկանալի է, իհարկե ժամանակը ցույց է տվել, որ իրոք կան այդպիսի բաներ, բայց այսօր քաղաքական տաբրո հասկացությունը ես մեր պատկերացմամբ երեք կրկնում եմ, եթե ժողով քննարկվել է ցանկացած մանրամասնությունները, ցանկացած խնդիրները եւ լավ եւ վատ կողմերը, ուրեմն ասել, որ այսօր մեզ համար ամենամեծ տաբրոն մեր ժողովրդի տված քվելն է։ Մենք ուզում ենք հիմնվել եւ այդպես է, մենք հիմնվելու ենք մեր ժողովրդի, այսպես ասած, տաբրոյի վրա, այսինքն քվեի վրա, եւ ներկայացնելով մեր ծրագիրը, մեր թույլտները, մենք փորձելու ենք մեր ժողովրդի մեջ ոգեշնչել այնպիսի, այսպես, բարոյական բաները, որպեսզի ժողովուրդը իսկ դե իրանց կամքով կան թվարկեն մեր տեխնազուի օգնի։ Թե իսկ ինչ տաբրո, ով ու կուտա, այդ այսօր մեզի չի հետաքրքրել ընդհանրապես։ Լավ, այս ընտրություններում, չգիտեմ, ծրագրերը ցես կերակա կլինեն, թե էլի այն ընտրական մեխանիզմները, որոնք մշտապես կիրառվում են։ Ուրեմն ծրագրերի մասով ասեմ, այդ ծրագրերը, որոնք այսօր ցել ասածի մասով ազգային ժողովի դրություններում բոլոր կուսակցությունները նորից ներգրավեցին ծրագրեր, եւ այդ ինչ որ վերաբերվի ձեր ասածի մեջ, ես խորքային հասկանում եմ, ձուք ուզում եք վերաբերել, այսինքն բաղ ընդրակաշարքների մասով կամ այս մասով, ուրեմն մենք անցած ազգային ժողովի դրություններում ձևավորեցինք, այսինքն ուժեր, քաղաքական քվեն ուժեր, հասարակական կազմակերպությունը, որը ծրագիր իրականացրեց ամբողջ Հայաստանում, եւ մենք այդ ծրագրերի արդյունքը իրականում եմ ասում ունեցել ենք, այսինքն այդ ընդանուր մեծ թողուբոյի մեջ, այսինքն 4-5 քաղաքական ուժեր, որոնք ինչ որ ընդրակաշարքով են փորձում քվել ներծեր բերել, մենք առանց որևէ բանի, մեր ճիշտ է շատ քիչ մեր նախատեսածից, բայց ինչ որ այսինքն դարական լիցքեր մենք ունեցանք, այսինքն քվեի տեսքով, թե ինչ կլինի, այդ արդեն հիմնականում ես ելեմ բնում, դա ժողովուրդն է որոշում։ Շատ լավ, ազգային ժողովում դաշնակցության հավաքած քվեները կոնկրետ Գյումրի քաղաքում, ի՞նչ է ցես հուշում, ցես թեկնածուին տրվող, այսպես ասած, քվեների համար։ Դա կողմնորոշիչ հանդիսանում է ցես համար։ Մենք ընդանուր այսպես քննարկման արդյունքում չենք ուզում, ոչ թե չենք ուզում, այլ ընդանուր չենք էլ կարող համամադրել, չենք ուզում, այսպես ասած, ազգային ժողովը եւ դիմընդրությունները շատ տարբեր ընդդրություններ են։ Այսինքն այսօր քաղաքացին, թե ազգային ժողովուրդ լինի պատգամավոր, իրեն կարող է հետաքրքրել կիսով չա, բայց թե ով կլինի քաղաքի քաղաքապետ, ես հուսով եմ այսօր ցանկացած քաղաքացու 100%-ից ավել կհետաքրքրի, այդ երևի չի կարելի համեմատել։ Ծրագրային մասով ասեմ, մենք այսօր կան բաղա ձևավորելու մեր նախնական շտաբեր տարբեր համալիտերում, որտեղ ասենք կառույցներում, կոմիտեներում, որտեղ որ գործելու են տեխնազուները, նրանք կկազմեն ծրագրային ինչ որ նախընտրական ծրագրեր, կստեղծվի կառուցչական հանձնախմբեր, որը արդեն իրեն կներկայացնեն իրենց ծրագրերը, այսինքն այսօր Ախուրյանի համայնքում մենք չենք կարող ավելի լավ դիրապետել կան տեղի բնակիչը, որպեսզի ներկայացնենք ծրագիրը։ Նույնը Գյումրու մասով ձևավորվի նախընտրական շտաբ, ձևավորվի կառուցչական հանձնախումբ, եվ այդ ամեն ինչը ժողովրդի հետ հանդիպում է քարոզ, այսինքն քարոզաշավը սկսվելուն պես, այդ ամեն ինչը հրապարակվի ժողովրդի, որպեսի կողնորոշ քիչ։ Ինչի կարծո՞ւմ ես, դիմ ընտրությունները ինչպես կանցկացնեն, կարելի է սպասել, որ կրակոցներից խուսափել հնարավոր չի լինի։ Ուրեմն այդ կրակոցները խուսափել կամ չխուսափելու տենդենս այսօր մեզ համար շատ անընդունել է, մենք չենք էլ ուզենա այդպիսի բաներ անի, բայց որ ընդհանրապայքարը կլինի, թե այդ միանշանակ է, որովհետև քաղաքական ուժեր, որոնք այսօր փորձում են ընդհանրապայքարի մեջ մտնել, իրենցից ներգրավում են շատ լուրջ էություն։ Թե կրակոցներ, թե կլինեն, թե չեն լինի, այդ արդեն կներեք աստվածքին։ Ըստ ձեզ ինչի է լարված այսպես իրավիճակը, դեռ պաշտոնապես նույնիսկ առաջադրումներ տեխնացումների չի սկսվել, եւ փաստորեն Գյումրին հայտնվել է, այսպես ասած, ուշադրության կենտրոնում թիվ 1
քննարկման թեման է բոլոր կայքերում, չգիտեմ, ամենուր Գյումրին հայտնվել է կենտրոնում։ Հետաքրքիր պաշտոն է։ Նոր դուք նշեցիք Տաբրոյի, չէ՞, ինչքան հիշում եմ, ուրեմն ին կարծիքով այդ ամեն ինչը կապված է Տաբրոյի հետ, մարդիկ փորձում են որևէ մեկ երկտաբրոն ստանալ, այսինքն ինչքան հասկանալի է ինձ համար։ Դեռ այդ է ինձ թվում է պատճառը, ամեն մարդ փորձում է իրեն կաբելով, ինչո միջոցներով այդ Տաբրոնները ստանալ, որը մեզ համար նորից են կրնում այդ անընդունելի է Գյումրու քաղաքապետի պարագայում, այսինքն Երևանից, այսինքն թեև որտեղից ուզում է լինի, որոշվի որպես Գյումրու այս քաղաքի քաղաքապետը լինի այդ անձնավորությունը և լինի ինձ համար անընդունելի, որտեղ այստեղ կա ժողովուրդ, այստեղ կա համայնք, կներեք իրենք են որոշողը, ով է լինելու իրենց համայնքի ղեկավար։ Այո, ավականիներ ունենալու են, նախընտրական շտաբերը ձևավորվելուց հետո ավականու, այսպես ասած, տեխնազուների առաջադրումները այսօր հիմնականում որոշումը կայացվելու է տեղի մարմինների կողմից, այսինքն զրուցելու են ընկերների հետ, նրանց հնարավորությունները ես կամ այն հնարավորությունները ճշտելուց հետո նորից եմ կրելու քարոշչական հանձնախումբը ձեզ պաշտոնապես հանրությանը կհրապարակի, թե որտեղ ինչ ավականու տեխնազուներ կունենան, բայց միանշանակ ունենալու են ավականու տեխնազուներ։ Շատ լավ, ես մեկ հարց տամ. Հովսեփ Սիմոնյանը կարծեմ 2005 թվականին ևս քաղաքապետի տեխնազու էր, բայց մրցապայքարը կիսատ թողեց։ Ինչ կարծիք եք, չգիտեմ, հնարավոր է նույն սցենարը կրկնվի նաև այս անգամ։ Ուրեմն ասեմ, այդ հարցը եմ ավելի նվատակարմար կլինի դիտեն տալ, այսինքն պաշտոնապես առաջադրվելուց հետո, բայց ինչքան ես չեմ ուզում անդրադառնալ անձյալին, այս պարագայում ես ընդհանուր կարող եմ մեկ բան ասել, մենք ընդրապայքարի մեջ մտնում ենք և ընդրապայքարը մեզ համար մինչև վերջ չէ, այսինքն չկա նման ինչ-որ խնդիր, որ մենք կեսից փորձենք դուրս գալ, այսինքն գնում ենք մինչև վերջ։ Այսօր ձեր տեխնազուն ինչի, ձեր կողքին չէ, որ հենց մեր հուզող հարցերն են տանգիրեն։ Ուրեմն մեր տեխնազուն այսօր աշխատանքի է, ասեմ հետեպյալը, մեր տեխնազուն կարող եք մեր տեխնազուին հարցազրույց, թե ձեզ ինչ է հետաքրքրում, կարող եք պաշտոնապես առաջադրումից հետո մեր տեխնազուն որևէ տեղ չի փախնելու, ժողովրդի կողքին է լինելու, ժողովրդի հետ, ձեզ հետ և Ելեն պեղում փորձելու ենք ամեն ինչ անել, այսինքն մեր Գյումրու ժողովրդի հետ, որպեսզի մենք կարողանանք փոխել այս իրավիճակը։ Բայց հասարակության կողմից այդքան էլ ճանաչված չէ Հովսեփ Սիմոնյանը։ Ուրեմն հասարակության կողմից ճանաչվել չճանաչվել այսօր կներեք իրոք քարոզարշավը դրա համար է, որպեսզի ցանկացած տեխնազու կարողանա հասարակության կողմից ճանաչվել։ Այսինքն եթե կարող է ազգային ժողովի պատգամավորը ուղղակիորեն Երևանից գալ և Գյումրիում փորձել ընտրվել որպես ազգային ժողով հասարակության կողմից ճանաչված է, այդ է մեզ հետաքրքիր, հարցի էությունը ես չեմ հասկանում։ Այսինքն օրինակ Սամվել Բալասանյանին գիտեն շատերը, չգիտեմ, լսել են հիմա որտեղից, ինչպես, ինչ պայմաններում, բայց մարզպետարանի ուղղակի գիտեմ, որ մարզպետարանի, երևի շատերն էլ չգիտեն, որ մարզպետարանի ինչ-որ վարչության պետի տեղակալ է ձեր տեխնազուն։ Այսինքն միգուցե հնարավոր չէր ավելի շուտ սկսել աշխատանքներ տանել, որ գոնե արդեն նախընտրական քարոզարշավը ժամանակահատվածը միգուցե քիչ չի լինի, որպեսզի տեխնազուին ճանաչեն։ Ուրեմն նախընտրական ժամանակահատվածը հետևյալն է. օրենքով սահմանված կարգով գոյություն ունի քարոզարշավ, գոյություն ունի առաջադրման ժամկետ, այսինքն այնպես չէ, որ այսինքն ձեր մտածելակերպով պետք է լինի ինչ-որ հեղինակություն, որպեսզի կարողանա քաղաքապետ ընտրվել։ Չէ, հեղինակություն շագերտավոր կարող է լինել։ Շագերտավոր դուք հենց շագերտավոր հեղինակությունների մասին եք խոսում։ Այսօր քաղաքացի ցանկացած Գյումրու քաղաքացի իրավունք ունի առաջադրվելու որպես Գյումրու քաղաքապետի եւ ավականու տեխնազու, ճիշտ է։ Այսօր ինչի համար է այդ հարցը, այսինքն ճանաչված է կամ ճանաչված չէ, օրենքով սահմանված է ժամկետ, որպեսզի ժողովուրդը ցանոթանա տեխնազուի հետ։ Այսինքն այդ հարցի իմաստը ես չեմ հասկանում, ինչ որ ապակոնորոշից հարցեր նմանատիպ հարցերին մենք չենք պատասխանում։ Չէ, ապակոնորոշից։